Հայաստանի անունը սխալմամբ է հայտնվել ՆԱՏՕ-ի Defender 23 զորավարժությունների մասնակիցների ցանկում։ Պենտագոնը այսպես է պատասխանել Ամերիկայի ձայնին, հատուկ ընդգծելով, որ Հայաստանը երբեք չի մասնակցել այդ զորավարժություններին եւ նրա անունը ցանկում չպետք է լիներ։ Չեմ կարծում, որ դա կարող է սխալ լինել։ Իրականում դա բավականին լուրջ կառույց է։ Քաղաքագետ Դավիթ Ստեփանյանի համոզմամբ Հայաստանի ու ԱՄՆ-ի միջև նախնական համաձայնություն է եղել, բայց ինչ որ պահի ինչ որ բան փոխվել է։ Փոխվել է Հայաստանում առաջին հերթին, ինչից հետո ես կարծում եմ Հայաստանը դիմել է եւ անունը հանվել է Հայաստանի ցուցակից։ Փոխարենը Հայաստանը հաստատել է իր մասնակցությունը Եվրոպայի ու Միացյալ Նահանգների նախաձեռնած ցամաքային զորքերի վարժանքներին։ Ստեփանյանի խոսքով ՆԱՏՕ-ի ու ամերիկյան կողմի զորավարժությունները մեծ հաշվով նույնն են։ Եթե առաջինը ՆԱՏՕ-ի զորավարժությունները, երկրորդը ուղիղ ԱՄՆ Եվրոպական հրամանատարության կողմից կազմակերպված զորավարժություններ են, մեծ տարբերություն չեմ տեսնում, ավելի, այսպես ասեմ, ավելի ցցուն է ամերիկյան ներկայությունը այս զորավարժություններում։ Ամերիկացի 7000 զինվոր տարբեր երկրների զինծառայողների հետ եվրոպական տարբեր երկրներում պայմանական մարտադաշտ է դուրս գալու պայմանական հակառակորդի ըստ էության Ռուսաստանի դեմ կռվելու։ Եվ հասկանալի է, թե ինչու է Մոսկվան կոշտ արձագանքում ռազմավարական դաշնակից Հայաստանի այդ զորավարժություններին մասնակցելու որոշմանը։ Սա ևս մեկ անգամ ապացուցում է, որ Հայաստանի կառավարության հայ-ռուսական հարաբերությունները վատթարացնող գործողությունները պատահական չեն։ Այսօր պաշտոնական մակարդակով այդ հարաբերությունները վստահության վրա հիմնված ու դաշնակցային չեն այդ բառի բուն իմաստով։ Պետ դումայի ԱՊՀ հարցերով հանձնաժողովի նախագահը կարծում է, հապկ զորավարժությունները մերժած Հայաստանը ամերիկյան զորավարժություններին մասնակցելով քաղաքական վեկտորի փոփոխության խնդիր է լուծում։ Այն, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը Ղարաբաղում ձախողումից հետո արտաքին քաղաքականության վեկտորի փոփոխության հետևողական աշխատանքներ է անում, դա ինձ համար ակնհայտ է ու իմ ճակատագիրն էլ դրա օրինակն է։ Սատուլինը հիշեցնում է, որ Փաշինյանի իշխանությունը արգելել է իր մուտքը Հայաստան։ Նա հակառուսականության դրսևորում է համարում նաև Հայաստանի կառավարության որոշումը միանալ Հռոմի ստատուտին, ինչը պարտավորեցնում է Երևանին ձերբակալել Վլադիմիր Պուտինին մեր երկրի սահմանը հատելուց անմիջապես հետո։ Էլ ինչ ապացույցներ են պետք։ Սա կուրսի փոփոխություն է, պատգամավորի մուտքի արգելքից մինչև քո դաշնակից երկրի ղեկավարի հնարավոր ձերբակալության մասին ակնարկներ։ Սատուլինի հետ համակարծիք չէ քաղաքագետը։ Դավիթ Ստեփանյանը չի կարծում, թե Երևանը արտաքին քաղաքականության վեկտորի փոփոխություն է ուզում։ Ես կարծում եմ, այս ղեկավարությունը այդ խնդիրը չի դնում։ Իսկ ամերիկյան զորավարժություններին մասնակցելու որոշմամբ, ըստ Ստեփանյանի, Հայաստանը ուզում է ընդամենը անվտանգային խնդիրներ լուծել։ Մենք պետք է փորձենք ստեղծել լավ հարաբերություններ այդ ստրուկտուրայի հետ, որպեսզի X ժամանակին, երբ որ Ադրբեջանը որոշի հերթական անգամ հարձակվի մեզ վրա, այդ ստրուկտուրան մեզ գոնե քաղաքական մակարդակով օգնություն ցուցաբերի։ Քաղաքագետի համոզմամբ Հայաստանը չի կարող դուրս գալ ոչ Ռուսաստանի, ոչ Հապկի դեմ։ Չեմ կարծում, որ Հայաստանը ար երկիրն է եւ ունի այն աշխարհակաղակական քաշը, որը կարող է քայլեր անել Ռուսաստանի կամ Հապկի դեմ։ Ինչ վերաբերում է Եվրոպայում Միացյալ Նահանգների կազմակերպած զորավարժություններին, չնայած պաշտպանության նախարարությունը հաստատել է մեր զինուժի մասնակցությունը, Ստեփանյանը չի բացառում սցենարի կրկնություն, որ ինչպես ՆԱՏՕ-ի զորախաղերի, այնպես էլ այս մեկի մասնակիցների ցանկից Հայաստանը դուրս մնա ինչ որ անհայտ պատճառով։ Լիլիթ Սարգսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր 88.3